Կրկին բարի լույս եւ բարի առավոտ Աթվի հեռուստաընկերության ուղիղ եթերում առաջին ծրագիրը շարունակում է իր աշխատանքը։ Ես եւ Անին ունենք հյուրեր, բայց մինչ հյուրերին ներկայացնելը մենք ունենք նոր գործընկեր, որի մասին ուզում եմ հենց հիմա ձեզ պատմել։ Ռուդո Մետ բժշկական կենտրոն կյանքի արագընթաց ռիթմում հատկապես կարևոր է հետևել սիրտանոթային համակարգի առողջությանը։ Ռուդո Մետ կենտրոնը առաջարկում է հնուց հայտնի, բայց այսօր էլ արդիական արդյունավետ բուժման մեթոդ, որը դրական է ազդում թե ամենավաղ փուլում, թե բարդությունների ժամանակ։ Հիրոդոթերապիան կամ տզրուկաբուժությունը բարձր արդյունավետության շնորհիվ այս մեթոդով վերականգնում ու ապաքինում է մարդու օրգանիզմը, բարելավում է արյան ու ավիշի շարժն, օրգանիզմը մաքրում է շլակներից, վերացնում է այդ տոսներ, այդ ուցներն ու բորբոքումները։ Բուժման այս մեթոդը բացարձակ անվտանգ է, այնպես որ կարող եք զանգահարել 091 37 06 06, մանրամասների համար ձեզ կպատմեն Հիրուդո Մեդում։ Այո, տզրուկաբուժության մասին է խոսքը արգելի հեռուստադիտողներ, պահուցի վեր շատերը գիտեն այս մեթոդի մասին, բայց քչերն են օգտվում, որովհետև չգիտեն արդյունավետության մասին, այնպես որ մենք հավաստի ասում ենք Հիրուդո Մեդում ձեզ այդ արդյունավետությունը որպես ապացույց կներկայացվի։ Շատ ու շատ հիվանդություններ բուժվում են հենց տզրուկաբուժության միջոցով, բնական այսպես ճանապարհով, ինչու դիմել այլ քայլերի, հասցնել նրան, ի դեպ նաև պրոֆիլակտիկ տարբերակով տարվա մեջ մեկ անգամ կարելի է դիմել։ Շատ պետք է մի փոքր նաև կան մարդիկ, ովքեր պետք է հաղթահարեն այդ վախը տզրուկների նկատմամբ, և վերջ, մնացածը կատարյալ արդյունք է, այնպես որ կարող եք դիմել մեր շատ սիրելի գործընկերոջը և արդյունքը վայելել։ Իսկ այս պահին, հարգելի հեռուստադիտողներ, ճիշտ ժամանակն է, որպեսզի ներկայացնենք մեր շատ սպասված հյուրերին՝ Ավետիք Իսահակյանի անվան կենտրոնական գրադարանի հասարակայնության հետ կապերի և միջոցառումների բաժնի վարիչ Մարինե Ղազարյան և գիտական գծով փոխտնօրեն Կարինե Մեհրաբյան։ Բարի լույս, շնորհակալ ենք հրավերն ընդունելու և ձեր առավոտը մեզ հետ սկսելու համար։ Շնորհակալություն հրավերի համար։ Ինձ հետաքրքիր է, այսօր ովքեր են գիրք կարդում։ Կան մարդիկ, ովքեր կարդում են դեռ այդ սովորական թերթվող գիրքը, խոսքի ինտերնետային գրքերի մասին չէ, և որ տարիքային խմբին են հիմնականում նրանք պատկանում։ Հարցը շատ հետաքրքիր է, ասեմ, որովհետև շատ են կարդում հիմա, և կարդում են պահանջարկից ելնելով, հետաքրքրությունից ելնելով, նկարդում են նաև հանձնարարված գրականություն։ Ես ինչու եմ ասում հետաքրքրասիրությունից, որովհետև հիմա մեր հրատարակիչները շատ են գովազդում իրենց գրքերը, և ընթերցողները հենց առաջին պահից, երբ որ տեսնում են գովազդը և լույս է հրատարակվել մի որևէ գիրք, հաջորդ օրը արդեն ընթերցողները գրադարանում են։ Դե գրադարանի, ասեմ, որ գերագույն խնդիրն է արդեն ձեռք բերել այդ գիրքը, որպեսզի կարողանա բավարարել ընթերցողների պահանջները։ Եթե ցանկանում ենք ընթերցասերները շատանան, պարտադրեն պետք է նաև օգտվել այսօրվա գործիքներից, PR տարբերակը։ PR տարբերակը, այո, շատ կարևոր դեր է խաղում գրադարանի համար, որովհետև հիմա գրադարանը միայն գիրք տալ և վերցնելը չի, արդեն իր գործունեությունը շատ ծավալել է, ընդլայնվել է, որովհետև մենք արդեն 2014 թվականից անցել ենք էլեկտրոնային սպասարկման, մեզ մոտ ամեն ինչ էլեկտրոնային է, և դա ավելի թվայնացված, այո, խոսեմ նաև թվայնացված գրականության մասին, որովհետև մենք ունենք կամ եսպիսի շարք, ոսկեշղթաշարքը, 1, 2, 3, 4, 5, այսպես է կոչվում, ոսկեշղթա 1, 2, 3, 4, 5, և այդ գրականությունը շատ է օգնում այն ընթերցողներին, ովքեր որ հիվանդ են, թեկուս ծերերը, մեր թոշակառուները տանը նստած ցանկանում են գիրք կարդալ, բայց պետք է լինեն անպայման գրադարանի ընթերցող, որպեսզի կարողանան ընթերցել այդ թվայնացված գրականությունը։ Այո, այդ թվայնացված գրականությունը իր մեջ ներառում է հատկապես ծրագրային գրականությունը, որը որ հանձնարարվում է և երեխաներին, և բուհերին, և այնտեղ իր մեջ ընդգրկում է ռուս գրականությունը, դասական գրականությունը, մեր հայ գրականություն, արտասահմանյան գրականություն, որը որ շատ մեծ դեր է խաղում մեր ընթերցողների կյանքում։ Հրաշալի է, Մարինեին նաև խոսք տրամադրենք։ Այ, ասեցիք կարևոր դեր է խաղում PR-ը գրադարանի, Իսահակյան գրադարանը ունի իր Facebook-յան էջը, YouTube-յան էջը, վարում է 2 web-կայք, որտեղ պարբերաբար գրեթե օրական մի քանի անգամ տեղադրվում են նորությունները, նոր ստացված գրականություն, այն միջոցառումները, որոնք անցկացվում են գրադարանում, այսինքն դա էլ ապահովում է PR-ը։ Դրսից, տանից յուրաքանչյուր մարդ կարող է մուտք գործելով թե web-կայք, թե Facebook-յան էջեր տեսնել, թե ինչ միջոցառումներ են նախատեսվում գրադարանում, ինչու՞ չէ, եթե նոր գրականություն է դրվում, թե QR կոդերով է տեղադրվում, անմիջապես ընթերցողը մուտք գործելով գրադարան, այնտեղ
պատերին կարող է տեսնել QR կոդեր, եւ այդ QR կոդերի վրա ուղակի հեռախոսը պահելով տեսնում է, որ գրադարանում թե մանկական գրականության բաժնում, թե սպասարկող մյուս բաժիններում ինչ նոր գրականություն է դրված։ Հեշտացել է ամեն ինչ։ QR տարբերակով մեկ այլ բան, Իսահակյան գրադարանի գովազդային պաստառը, որ անմիջապես մուտքի կողքին է փակցված, իր վրա մեծ QR կոդ ունի, որ պատմում է ամբողջ գրադարանի գործունեությունը։ Անցորդներ ուղակի ես ինքս քանի անգամ տեսել եմ, որ անգամ օտարեր գրացիները փորձում են հասկանալ դա իրենից ինչ է ներկացնում, եւ կարճ մոտավորապես 4 րոպեի ընթացքում իրենք տեսնում են ողջ ծրագիրը, թե ինչ է իրականացնում Իսահակյան գրադարանը։ Հրաշալի է։ Տեխնոլոգիաների այսքան զարգացվածության հետ միասին ուզում եմ հասկանալ, մարդիկ հաճախում են գրադարան եւ տեղում ընթերցում են, թե պակասել է այդ ծրագիրը։ Ոչ, ես ասեմ, պակասել էր դեռ այն պանդեմիայի ժամանակ, կովիդի ժամանակ, բայց աշխանաբար արդեն նորից մեր ընթերցողները համալրվեցին։ Մենք հիմա 22 թվականի տվյալներով ունենք 36560 ընթերցող։ Այդ ընթերցողները տարբեր են, խավը շատ տարբեր է, եւ 70%-ը մեզ մոտ ուսանողներ են։ Բնականաբար ուսանողների արդեն կարդացած գրականությունը հիմնականում մասնագիտական գրականություն է, բայց շատ կարդում են գեղարվեստական գրականություն եւ արտասահմանյան եւ հայ գրականություն։ Մեզ մոտ ընդգրկված են թոշակառուները, եւ մենք ունենք միջև 15 տարեկան երեխաների առանձին բաժին, մանկական գրականության բաժինը, որը սպասարկում է մեր միջև 15 տարեկան երեխաներին։ Անկան պանդեմիայի ժամանակ, եթե մեր աշխատանքային օրը սովորական օրերին 5-ին ավարտվում է, պանդեմիայի օրերին մեր աշխատանքը 24 ժամ էր Facebook-յան հարթակում, օնլայն տարբերակում, անկամ դպրոցականներին հանձնարարված պարտադիր գրականությունը, մեր հանդիսավարները, մեր դերասանուհիները ընթերցում էին երեխաների համար, եւ տեսահովլովակ էինք պատրաստել, ուղղորդում էինք, թե ինչպես օգտվեն Էլգրադից, Տիկին Մեհրաբյանի նշած ոսկե շղթաներից, եւ օնլայն գրանցում էր կատարվում։ Ողջ պանդեմիայի ընթացքում գրադարանը 1 րոպե անգամ չի դադարեցրել գործունեությունը։ Ճիշտ, գործունեության դեպքում ընթերցողների շատ ընթերցողների այդ քանակը կախված է հիմնականում գրադարանի համալրումից, գրքերից։ Եթե գրադարանը գիրք չունենա, բնականաբար ընթերցողը չի գա։ Դրա համար մենք աշխատում ենք ամեն կերպ լավ համալրել մեր գրադարանը, բայց նաև մեզ օգնում են շատ հասարակական կազմակերպություններ, որոնք որ լավ գրքեր են նվիրաբերում գրադարանին։ Իհարկե ասեմ, որ նվիրաբերում են մեր ցանկությամբ, որովհետև իրենք տալիս են ցանկ, որպեսզի մենք ընտրենք, թե ինչպիսի պահանջարկ ունի մեր ընթերցողական խավը։ Եվ այսինքն հաշվի են առնում ընթերցողի ցանկությունը։ Անպայման հաշվի են առնում ընթերցողի ցանկությունը։ Եվ ինչու մենք անցյալ տարի համալրվեց գրադարանը, Երևանի քաղաքապետարանը մեզ 2800 միավոր գրականությամբ համալրեց գրադարանը, որտեղ որ շատ լավ գրականություն կար, որը որ շատ կարևոր է մեր ընթերցողների համար։ Իսկ լինում են անհատներ, ովքեր գալիս են եւ ցանկանում են իրենց ունեցած հետաքրքիր գիրքը նվիրաբերել այս գրադարանին։ Այո, գրադարանը համալրվում է նաեւ անհատների նվիրաբերած գրականությամբ, շատ, եւ մենք ասեմ, մենք ամսվա մեջ մի 4000 կտոր գրականություն մենք նվիրատվություն ենք ստանում, եւ իհարկե այդ գրականությունը բաշխվում է, որովհետեւ Իսահակյանի գրադարանը միայն ինքը չէ, մենք ունենք նաեւ մասնաճյուղեր, 9 մասնաճյուղ ունենք մեր Երևան քաղաքում, եւ այդ գրականությունը բաշխվում է բոլոր մասնաճյուղերի վրա։ Իսկ կան գրադարանում պահվող շատ թանկարժեք գրքեր, որոնք հազվադեպ են հանդիպում եւ մարդիկ կարողանան գալ տեղում ընթերցել։ Մենք ունենք հնատիպ գրականություն, չէ, մենք ունենք հենց հնատիպ գրականություն, որ մեր ոսկե ֆոնդը, որ մենք դուրս չենք տալիս այդ գրականություն ընթերցողին, չի տրվում ձեռքին, այլ ներսում կարդալու համար իհարկե ունենք այդպիսի գրականություն։ Խոսեցինք, որ այսօր գրադարանը ոչ միայն գիրք տալ եւ վերցնելով է զբաղված, շատ ավելի լայնամասշտաբ գործունեություն է ծավալում, միջոցառումներ, տարբեր, այ մի փոքր մանրամասնենք միջոցառումներ։ Այ մեր ներկայացնի միջոցառումները ծրագիրը։ Բազմաբնույթ ու տարաբնույթ են, թե ցուցահանդեսների կազմակերպում, թե գրականության շնորհանդեսներ, թե դպրոցների հետ տարվող աշխատանքներ, կրթամշակութային օջախների հետ տարվող աշխատանքներ, այ մենք ամսի 20 Փետրվարի 20-21-22 պատրաստվում ենք խաղմրցույթի, մայրենի լեզվին նվիրված, ընդգրկված են լինելու 14-ից 16 տարեկան երեխաները, եւ սա պարբերական բնույթ է կրում, անընդհատ անցկացվում են Հայկ Նահապետից մինչեւ մեր օրերը, կինոյի
կին թատրոնին նվիրված խաղամրցույթներ, նորից գրադանը վերսկսել է իր սիրած ծրագրերից մեկը՝ գեղարվեստական եւ փաստավավերագրական ֆիլմերի դիտումները ամեն շաբաթ ժամը 1-ին ցուցադրվում են ռեժիսորի ներկայությամբ, այսինքն ֆիլմը քննարկվում է, հետո սկսվում է ֆիլմի դիտումը։ Մուտքը ազատ է։ Այն ինչի մասին մենք խոսում ենք Իսահակյան գրադարանից, որ կազմակերպում է, անվճար հիմունքներով է եւ ազատ է։ Այդ գիրքը գովազդելու համար նաեւ մենք ունենք գրքամոլի ակումբ, մեզ մոտ շաբաթ օրերը երեկոյան ժամը 6-ին հավաքվում են գրքամոլներ։ Բայց մինչեւ իրենց արդեն հանդիպումը իրենք հայտարարություն են տալիս, թե ինչ գրքի մասին պետք է քննարկվի։ Զրույցի ինչի մասին նախապես, այո, մենք տեղյակ ենք պահում ընթերցողներին, գիտեք, դա էլ գովազդի ինչ որ մի ձև է, որ ընթերցողը արդեն շահագրգռված ընթերցի նորգա, շահագրգռված է, այո, ինքը պիտի ընթերցի, որ կարողանա մասնակցել հարցազրույցին, քննարկմանը։ Ժամանակակից շատ հետաքրքիր գրողներ ունենք, հետաքրքիր է գրադարանի կապը նրանց հետ, կապ պահպանում եք ժամանակակից գրողների հետ։ Անպայման կապը պահպանում ենք, անպայման բարձրաբար շատ հանդիպում ենք մեր գրողների հետ, գրքի շնորհ հանդեսներ են տեղի ունենում, դա էլ գովազդի նման մի ձև է, միջև գրքի շնորհանդես արդեն հավաքվում են բոլորը եւ ծանոթանում են գրքի հետ, գրքին ասեմ, որ շատ-շատ կարդում են մեր Աշոտ Աղաբաբյանի գրքերը, շատ պահանջարկ է ներկայացնում, Նարնի Ավաքյանի գրքերը շատ, Աբգարյանի գրքերը շատ պահանջարկ է ներկայացնում, դե արդեն Արտասամանյանի մասին չեմ ասում, հիմա շատ են թարգմանում Արտասամանյան գրողների ստեղծագործությունները, եւ ես ասի, չէ, հրատարակիչները արագ գովազդում են այդ գրքերը, սիրում են երիտասարդները կարդալ, օրինակ Հուսեին են շատ կարդում, Մարկեսեն շատ կարդում, որը որ սկսեց արդեն վերահրատարակվեց, եւ գրադարանը այս տարի շատ լավ համալրվել է լավ գրականությամբ, մեր գրադարանը։ Այս պահին առաջարկում եմ բոլոր գրքասերներին չհեռանալ հեռուստա էկրաններից, մնալ հեռուստա էկրանների դիմաց, այս պահին կտպիչվեն գովազդով, որից հետո պարտադիր կվերադառնանք առաջին ծրագրի տաղավար եւ կշարունակենք մեր զրույցը։ Գրքին վերադարձանք առաջին ծրագրի տաղավար եւ շարունակում ենք մեր զրույցը Ավետիք Իսահակյանի գրադարանի մեր շատ սիրելի հյուրերի հետ։ Ուզում եմ շատ կարեւոր հարց ուղղել, ուզում եմ համեմատական անցկացնել մոտավորապես 20 տարի առաջ եւ հիմա։ Մեր ընթերցողները շատանում են արդյոք, թե գնալով սպադ է գնում մեր մոտ ընթերցողների շրջանում։ 20 տարի առաջ, ասեմ, ես եղել եմ ընթերցասրահի բաժնի վարիչ մեզ մոտ։ Եվ գիտեք, սրահը նստելու տեղ չէր լինում։ Մենք աթոռները նույնիսկ վերում էինք կողքի սենյակներից։ Հետո աշյանաբար մի քիչ բան եղավ, չգիտեմ ժամանակի հետ կապված երևի թե, բայց հիմա դարձյալ նույն վիճակն է մեզ մոտ, շատ լավ կարդում են։ Հրաշալի եւ ուրախալի։ Այո, տարեկան 36000-ը դա քիչ քիչ չէ ընթերցողի թիվ որպես։ Նշեցինք, որ գրադարանը զբաղվում է նաև այլ գործունեությամբ, բացի գիրք տրամադրելուց, եւ տեղեկացանք, որ կա նաև թատերախումբ։ Խոսենք, ինչով է զբաղված թատերախումբը, ինչ ներկայացումներ են բեմադրվում, հետո արդեն էլի հետաքրքիր հարցեր ունեմ, որ ցանկանում եմ հասցնել ուղղել ձեզ։ Գրադարանը ունի թատերախումբ, 2005 թվականից է գործում։ Իսկ եթե մի քիչ ավելի առաջ գնանք, 2001 թվականին Իսահակյան գրադարանը նախաբեմ կրթամշակութային ասոցիացիայի հետ հիմնել է նրան հատիկ մանկապատանեկան հանրապետական թատերական փառատոնը, եւ այդ փառատոնի շրջանակներում էլ, որ մասնակցում են թե մարզերից, թե Սփյուռքից, այդ թվում էր Իսահակյան գրադարանի թատերախումբը մասնակցում է այդ փառատոնի եւ այլ փառատոնների։ Այս դերասաններն ովքեր են։ Երեխաներ են, դերասաններ են։ Մինչև 18 տարեկան թատերախմբի ղեկավարն է դերասանուհի Մարիամ Հակոբյանը։ 22 թվականի նրան հատիկ փառատոնին հանդես եկան Նուկիմ քաղաքի խելոքները բեմադրությամբ Իսահակյանի։ Նորից պարապմունքները անվճար են, շաբաթական 3 անգամ Իսահակյան գրադարանի դահլիճում սկզբում ընտրություն են կատարում, այս տարի ընտրության առաջ են արդեն կանգնել, թե հոկտեմբերին ինչ են ներկայացնելու նրան հատիկին, այսինքն հիմա գրնում է սցենարի ընտրությունը, հետո ընթերցելու են, դերաբաշխում է իրականացրել ստեղծագործական աշխատանքի տարվում։ Այո, հրաշալի է։ Այս դեպքում ռեժիսորը նույնպես խմբի ղեկավարն է, այսինքն բեմադրում է։ Հասկացա, իսկ բացի փառատոններից հանդիսատես ինչ-որ միտեղ կարողանա գալ եւ թատերախմբին։
Ինչպես չէ, տրվում է հայտարարություն։ Նրան հատիկը երկար ճանապարհ է անցնում, նախընտրական փուլ է իրականացվում, որովհետև Իսահակյան Գրադանի աշխատակիցները եւ նախաբեմի կազմը շրջում են մարզերով, Երևան քաղաքի մշակութային օջախներով եւ դիտում են այն ներկայացումները, ովքեր այն թատերախմբերի ներկայացումները, ովքեր հայտ են ներկայացրել։ Եվ հետո այդ նախընտրական փուլից հետո, երբ որ ընտրություն է կատարվում, այն թատերախմբերը, ովքեր եզրափակիչ են, արդեն անցնում հոկտեմբեր ամսին, հոկտեմբեր-նոյեմբեր աշնանային արձակուրդներին հեքիաթային հրավառություն է լինում, եւ այդ ժամանակ փառատոնի շրջանակներում դուք մեկ չէ, բավականին մոտ 30-40 ներկայացումներ կարող եք դիտել։ Ներկայացումները հասկացանք, որ լինում են նաև ֆիլմի դիտումներ, քննարկումներ, հեղինակների հետ ընթերցանություն, դիտումներ։ Այն նշեցիք, որ կա առանցին հատուկ բաժին երեխաների համար, մինչև 15 տարեկան գրականություն։ Այո, մատական գրականություն։ Հեքիաթների ընթերցանություն լինում է։ Մեզ մոտ իհարկե, մենք յուրաքանչյուր ուրբաթոր ժամը 12-ին մեզ մոտ հեքիաթի ընթերցում է։ Եվ գիտեք ովքեր են ընթերցում։ Ընթերցում են դեսպաններ, դպրոցի տնորեններ, կազմակերպության ղեկավարներ, մենք հրավիրում ենք, որպեսզի իրենք ընթերցեն մեր երեխաների համար, ընտրում ենք հեքիաթը, իսկ արդեն գալիս են դպրոցներից, ուսուցիչները ամբողջ դասարանը վերում են դասարաններով, նախապես հայտարարություն է տրվում, բայց արդեն մեր բոլորը գիտեն, ընթերցողները գիտեն, որ յուրաքանչյուր ուրբաթոր մեզ մոտ հեքիաթի ընթերցում է, բացի ընթերցումից շատ վիկտորինաներ է կազմակերպում մեր մանկական գրականության բաժինը, եւ հաղթողը արդեն պարգևատրվում է, վիկտորինային մասնակցող հաղթողը։ Ամեն ինչ արվում է, որպեսզի երեխաներին, մեծերին, բոլորին ուշադրությունը սևեռվի դեպի գրադարան։ Մեր որպեսզի լավ գրքերով համալրվի գրականությունը, նոր գրականությամբ։ Եվ գիտեք ինչ, ես կասեի, որ գոնե պարտադիր օրինակը, չգիտեմ, երևի թե մեր հրատարակիչները կլսեն ինձ, ես չեմ, չգիտեմ, բայց մի քանի անգամ սիրով կկրկնենք, որ լսեն։ Գոնե պարտադիր օրինակը Իսահակյանի անվան գրադարանը ստանա։ Այ ազգային գրադարանը ստանում է, բայց Իսահակյանը պարտադիր օրինակ որպես, մենք դա ձեռք ենք բերում, գնում ենք մեր բյուջետային տարբեր ճանապարհներով գնում ենք, բայց նաև հեղինակները մեզ շատ են նվիրում, որովհետև գիտեն, որ մենք այդպիսի ընթերցողներ ունենք, եւ սիրով նվիրում են գրադարանին գրականությունը։ Քանի որ ստեղծագործական շատ մեծ աշխատանք է կատարվում գրադարանում, ուզում եմ հասկանալ այն երեխաները, ովքեր գալիս են տարբեր առիթներով գրադարան, եւ իրանք էլ ուզում են ինչ-որ պայ գրող դառնալ, գրադարանը ինչ-որ ձև աջակցում է երիտասարդ գրողներին։ Այո, երկար տարիներ Իսահակյան Գրադանում գործել է Բողբոջներ գրական ստուդիան, ցավոք երևի մեկ ամիս առաջ մեր մանկագիրը ղեկավարը մահացավ, եւ մոտավորապես, չէ, մոտավորապես չէ, 4 գիրք է հրատարակել առաջին ծիլերը վերնագրով, մեր երիտասարդ գրողների ստեղծագործությունները մենք ունենք, ուղղակի այսպիսի դեպք պատահեց։ Եվ դա դեռևս դադարեցված է, դեռևս դադարեցվել է, բայց կշարունակվի անպայման։ Կա գերնպատակ, ունի գերնպատակ Իսահակյանի Գրադարանը, որին հասնելու համար դեռ շատ երկար եւ բարդ ճանապարհ է պետք անցնել, բայց դուք այնուամենայնիվ փնտրում եք այդ ճանապարհները։ Գրադարանի գերնպատակը, ասեմ, միայն ընթերցողի նու մարդու զարգացվածության աստիճանը բարձրացնելն է գրադարանի միայն գերգերագույն նպատակը։ Եվ գրադարանը տանից հետո, աշխատանքից հետո դառնա հաջորդ սիրելի վայրը։ Այո, այո։ Եվ ստեղծվում են բոլոր պայմանները մեր գրադարանում, բոլոր պայմանները կան, որպեսզի ընթերցողը իրեն լավ զգա։ Եվ ամեն ինչ անվճար է, մենք ունենք ամառային ընթերցասրահ, այ իմա օրերը որ կտականա, մեզ մոտ մեր ամառային այգում ընթերցողները իրենց համակարգիչներով, Wi-Fi-ը այնտեղ կա, ամեն ինչ կա, եւ կարող են նստել, աշխատել եւ հանգիստ վայելել իրենց հանգիստը մեր ծիտիկների, մեր աղունիկների շրջապատում, մեր աղավնիների ցանկությունը արդեն առաջացավ։ Այս զրույցից հետո գնալ նորից Իսահակյանի Գրադարան, որովհետև ուսանողական տարիներին եմ վերջին անգամ եղել, շնորհակալ եմ։ Հիմա շատ է փոխվել ձեր ուսանողական տարիների վրա, շատ է փոխվել Գրադարանը, որովհետև շատ հաշվի են առնում ընթերցողների ցանկությունները։ Մենք ունենք նաև YouTube-յան էջ, ինչպես նշեցի, եւ այդտեղ շնորհակալություն ենք հայտնում եւ ներողություն ենք խնդրում։ YouTube-յան էջ եւս անպայման կայցելենք։ Անպայման, իսկ այս պահին այսօր լրատվականն է մեր եթերում, որից հետո կշարունակենք մեր եթերը։